Levon Zurabian. Հաջորդը Ոսկանյան Արտակ. Իմ հարցը չի վերաբերվում բնականաբար ներկայացված նախագծին, ընտրական օրենսգրքի, որովհետև այդ նախագծի հետ ամեն ինչ պարզ է։ Նա չի կատարել ՀԻԱԿ-ի ժմիգի հանձնարարականներից և ոչ մեկը չի արտացոլել ընդդիմության և քաղաքացիական հասարակության պահանջները։ Ի դեպ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր հրապարակվել է այդպիսի պահանջների միասնական պլատֆորմը, որը ըստ էության կարելի ասել միավորում է քաղաքացիական հասարակությանը և քաղաքական ուժերին Հայաստանի, հենց որ կարելի ասել, որ լայն կոնսենսուսը կառուցվում է և արդեն լուրջ արդյունքների է հասել։ Մնում է դուք ընդունեք այդ կոնսենսուսը։ Իմ հարցը ավելի շատ վերաբերվում է ուստի ընտրական օրենսգրքի ընդունման քաղաքական գործընթացին։ Մարտի 18-ի լսումների ժամանակ մի հարցադրում արեցի, կապված 4x4x4 ձևաչափի շուրջ, որի նպատակը պետք է լինի հենց այդպիսի քաղաքական կոնսենսուսի ձևավորումը, դուք դրական պատասխան տվեցիք, բայց ասացիք, որ դեռ երկու շաբթի օրը պետք է ազգային ժողովի ղեկավարության հետ, դուք չասացիք, բայց Հովիկ Սահակյանը ասաց, դեռ պետք է այդ հարցը քննարկվի, մենք վերջնական պատասխանը տանք։ Հիմա կարող ենք մենք շատ հետևողական ենք լինելու այս հարցում, որովհետև կարծում ենք, որ քաղաքական կոնսենսուսի, լայն հասարակական կոնսենսուսի կառուցումը ամենակարևոր բանն է, այն բանից հետո, որ այսքան ընտրություններ կեղծվեցին և մասնավորապես շատ թարմ են հիշողությունները կեղծված հանրաքվեի մասին, ամենակարևոր բանը դա լայն հասարակական կոնսենսուսի կառուցումն է։ Եվ դրա համար ես ցանկանում եմ հասկանալ, որտեղ է գտնվում այդ գործընթացը, որովհետև գնդակը ձեր դաշտում է։ Շնորհակալություն։ Նախ ՀԻԱԿ-ի ժմիգի հետ կապված համաձայն չեմ ձեր գնահատականին, ավելին համարում եմ, որ հիմնական մասը բոլոր դիտողությունների արտացոլված այս ընտրական օրենսգրքում։ Եթե դուք ունեք հարցեր, մենք կարող ենք նաև այդ հարցի վերաբերյալ այդ հարցերին անդրադարձ կատարել։ Ուրեմն կոնսենսուսի պլատֆորմը, որ այսօր հրապարակվել է, հարգելի քաղաքասարակության ներկայացուցիչներ, ուղղակի ես ծանոթ չեմ այդ պլատֆորմին, ովքեր են ծանոթ և մասնակցել պլատֆորմի ձևավորմանը, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Ովքեր են ծանոթ և մասնակցել այն լայն կոնսենսուսի պլատֆորմի ձևավորմանը, որի մասին խոսեց պարոն Զորաբյանը, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրում եմ չընդհատել, որովհետև ես իրավունք ունեմ արտահայտելու իմ կարծիքը, և իմ մտավախությունը միշտ այն է եղել, որ խոսելով լայն կոնսենսուս դուք իրականում ուզուրպացնում եք քաղաքասարակության կարծիքը, այլ քաղաքական ուժերի կարծիքը, արտահայտում եք միայն ձեր կարծիքը, բայց խոսում եք լայն քաղաքական կոնսենսուսի մասին, և այստեղ բարձրացված ձեռքերը հուսամ կարողացաք հաշվել, քանի ձեռք բարձրացավ, խոսում են այդ լայն կոնսենսուսի մասին։ Եվ խնդրում եմ, ահ, այստեղ բոլոր ներկաները երկրորդական են, ես առաջարկում եմ հարգանքով վերա։Բերվել դահլիճում նստածներին։ Ես բոլորի հարցերին պատասխանում եմ նույն համբերությամբ։ Կարծում եմ բոլոր կազմակերպությունները, որոնք հետաքրքրված էին, այստեղ կարող էին գտնվել նաև արտահայտել իրենց դիրքորոշումը։ Շարունակենք։ Ընդունման քաղաքական գործընթացի հետ կապված, հարգելի գործընկերներ, այո, առաջարկությունը եղել է 4+4+4-ը, ես դրա կանեմ արձագանքել դրան, բայց երկու նախապայման։ Եվ երկու նախապայմանները մնում են անփոփոխ։ Առաջինը, որ որևէ մեկի մոտ ցանկություն չլինի ուզուրպացնել ողջ քննարկումները և ներկայացնել միայն այդ ֆորմատում 4+4+4-ը, որտեղ ամենալավագույն դեպքում 4 հասարակական կազմակերպություններ չեն ներկայացնում ողջ քաղաքացիական հասարակությունը, և ասել եմ, որ պատրաստ եմ աշխատելու բոլոր կազմակերպությունների հետ, ոչ թե ես, այլ ամբողջ աշխատանքային խումբը։
ով որ պատրաստ է առաջարկություն ներկայացնել։ Նույնը վերաբերում է քաղաքական ուժերին, անկախ նրանից քաղաքական ուժերը ներկայացված են խորհրդարանում թե ոչ, մենք պատրաստ ենք աշխատելու բոլորի հետ։ Սա եղել է առաջին նախապայմանը եւ երկրորդ նախապայմանը, որպեսզի որևէ մեկի մոտ գայթակղություն չլինի ենթադրելու, որ 4+4+4 ֆորմատում քվեարկությամբ որոշվելու են հարցեր, ինչպես է փոխվում նախագիծը։ Այդ առումով մենք համաձայնություն տվել ենք եւ դուք ասացիք, որ դուք կներկայացնեք ցանկը, որը առ այս պահը ես չեմ ստացել։ Ես չգիտեմ, դուք ինչ եք պայմանավորել պարոն Սահակյանին, այդ գոնե ինձ ասացիք, որ կներկայացնեք ցանկը։ Առաջարկությունը դարձյալ բաց է, հարգելի գործընկերներ, եւ ես նորից եմ կրկնում, բոլոր նրանք, ովքեր ունեն առաջարկություններ, մենք իրենց հետ պատրաստ ենք աշխատել։ Հաջորդը Ոսկանյան Արտակ։